10 տարիները կարծես կանգնած լինեն, մեր մոտ ոչ մի բան չի փոխվել 16 թվականի ապրիլի 1-ը։ Հիմա արդեն 26 թվական է, ոչինչ էլ չի փոխվել։ Թվում է 3 էր, բայց միևնույն ժամանակ ոնց որ չգիտեմ քանի տարիներ անցել են։ Դժվար է շատ։ Ինչպես պիտի առանց իրեն կյանք անցկացնենք դժվարություններով ծանոթ սպասում, ինքներս մեզ խաբում էինք սպասելով, բայց որ մտածում ես նորմալ, գիտես որ այդ ամեն ինչը սուտ է, ինքը երբեք չի գալու, իրանից հետո մնաց իրա լուսավոր հիշողությունները, ինքը միշտ ժպտերես, միշտ կատակասեր, միևնույն ժամանակ շատ լուրջ, իրա գործին գիտակ, Սասունը ծառայում էր հատուկ ջոկատայում, հատուկ ջոկատայիներ, նրանք ժամանակ առ ժամանակ գնում էին տարբեր զորամասեր էին լինում, հիմնականում Արցախում, Լեռնային Ղարաբաղում, մարտի 15-ին գնացել են նորից Արցախ, եղել են Թալիշի դիրքերում, ամսի 1-ին հերթափոխը փոխել է իրենք մեկին տուն վերադարձան, կարծես ասում եկավ մեծ հրաժեշտ տալու, այդ գիշերը քնեց տուն, առավոտ շուտ տրիվոգա տվեցին, որ Արցախում պատերազմ է, ճիշտ է մեզ ինքը ոչ մի բան չասեց, ասեց զորամաս են կանչել, անմիջապես հագնվեց, անկողնուց մի անգամից վեր կացավ, հագնվեց ու գնաց, մի ժամ հետո զանգել էր, մենք Արցախ ենք գնում, խառնանդեղ, Բաբջան, կգաս մեքենաս իմ շորերը զորամասից կբերես, մենք գնում ենք Արցախ, այնքան արագ, ժամը 1-ն էր, արդեն համարյա հասել էին Արցախ, զանգում էինք անընդհատ կապի մեջ էինք, շատ անհանգիստ էինք, արդեն գիտեինք ինչ այնտեղ կատարվել գիշերը, նորից գնացել էին, Թալիշի դիրքը գիտեք, որ այդ ժամանակ անցել էր թշնամու կողմը, մեր 4 զինվորները անմահացել էին և հատուկ ջոկատը իր դեմը դրել էր, որ պետք է այդ դիրքը նորից հետ վերցնեն, որտև ստրատեգիական դիրք էր Թալիշը շատ կարևոր մեր համար և հատուկ ջոկատը պետք է նորից հետ վերցներ Սասունի հետ իր ընկերներով, հրամանատարով, մի քանի ժամ պայքարելով, ցավոք սրտի Սասունը այդ ժամանակ վիրավորվում է, ընկերները հասցնում են շտապօգնության մեքենային, բայց կյանքը ցավոք փրկել չեն կարողանում և Սասունի վիրավորվելու այդ պահը, այդ ամեն ինչը իր ընկերներին այնքան չգիտեմ, աստիճանի է հասցրել, որ ոչ մի բանի չեն նայել և մի քանի հոգով հարյուրավոր թշնամիների դեմ են կանգնել, հետ են շպրտել, հազարավոր թշնամիներ են ընկել և իրենք այդ դիրքը մի խոսքով հետ են վերցրել Թալիշի դիրքը։ Սասուն ամսի 1-ին, որ եկավ, ինքը միշտ որ գալիս էր Արցախից, ընկերները, եղբայրները, հարազատները հավաքվում էինք մեր տանը, նստում էինք սեղանի հացի շուրջ, զրուցում էինք, ճիշտ է ինքը իր գործից ոչինչ չէր պատմում, բայց այդ կարոտը միշտ կար, 15 օրը մեկ գնում էր ու գալիս էր, տենց դիմավորում էինք իրեն, ջերմ զրույցներ ունեցանք, ասում էր, լավ բան չի սպասվում, բայց ոչ մի բան չէր ասում այդ օրերից, բայց իրանք ամեն ինչ գիտեին ու ինչ այնտեղ նախապատրաստվում։ Իսկ Արցախի մասին ինչ էր ասում, ինչպիսին էր իր համար Արցախը։ Արցախը ինքը սիրահարված էր Արցախին։ Ձուլվել էր այդ հողին, սարերին, քարերին։ Ամեն անգամ զանգելուց մի փունջ ծաղիկ նկարվում էր գրկին։ Մամես քեզ, Գոհարիկ, ես քեզ սիրած աղջիկ ուներ։ Պաշտում էր այդ Արցախը ու ես երբ իրենից հետո գնացի Արցախ առաջին անգամ, ճիշտն ասած, այդ բոլոր սարերի, այդ անտառների, ծառերի մեջից ոնց որ ինքը կանչել ու ես հասկացա ինքը ինչի վրա է սիրահարվել։ Ինքը շատ հայրենասեր էր, հայրենիքը իրեն կանչում էր, մեկ-մեկ ասում էի, Սասուն ջան, քաղաքի տղա ես, տղաները 2 տարի չեն ուզում ծառայեն, ինչ ես դու կպել այդ Արցախին, ինչ ես ուզում, այդ դժվար կյանքին, ասում էր մամ,
Դու մի ասատես, դու չես հասկանում, Արցախը չլինի մեր տունն են գալու։ Այդ թուրք շները մեր տունն են գալու։ Ինքը ճիշտ է երիտասարդ էր, բայց շատ հայրենասեր ու ամեն ինչ հասկանում էր, քանի որ Սասուն գավառի սերունդ էր, իր պապերը Սասուն գավառից էին գաղթել։ Հիմա որ Արցախն էլ ենք կորցրել եւ բազմաթիվ զոհեր ունենք, զոհեր ունեցանք նաև 20 թվականին, 21, 22 եւ 23 թվականին եւ ունեցանք Արցախի հայաթափում։ Դուք ինչպես եք հարմարվում այս իրողության հետ, այս իրականության հետ։ Հարմարվել չկա այս իրողությանը, քանի որ երբ դու գիտես քո հայրենիքը կեսը հայրենիքիդ չկա ու քո միակ արուզավակը իր կյանքը տվեց այդ հողին, իր արյունը խառնվեց Արցախի հողին, չես կարող ոչ մի ձև համակերպես, որ այդ հողը էլ չկա, դու չես կարող գնալ այնտեղ, չնայած որ իրենք ամեն ինչ արեցին այդ ժամանակ, հաղթեցին, իրենք ամբողջ ոգով, սրտով կռվել են, թշնամու դեմ դիմաց կանգնած, ուղղակի մարդ չի պատկերացնում, ոնց կարա կանգնի հենց թշնամու դեմը, գիտի որ կարող է եւ մյուս րոպեին չլինի, բայց ինքը դա արեց։ Շատ լավ է որ չտեսան այս շարունակությունը, ցավոք 20 թիվը։ Շատ ցավ ենք ապրում, շատ, բայց չգիտեմ։ Ինչ որ հույս կա, չեմ ուզում հույսս կորցնեմ, մինչև կյանքիս վերջել չեմ կորցնի, չգիտեմ։ Կլինի թե չէ, բայց այդ հողերը պետքա վերադառնան, այդ հողին մեր երեխեքի արյունն է։ Ես հույս ունեմ, մեր ժողովրդին թող մի քիչ խոհեմություն, տա Աստված, մի քիչ բարի անան, որ հետո հասնենք դրան։ Մեր երիտասարդները կռվող են, մեր երիտասարդները հայրենիք սիրող են, մենք այդ ամեն ինչը Արցախյան պատերազմին տեսանք, հույս ունեմ, որ հետո գալու